ծերեր ուստավս, արկակցեղ ես ամշովոտա սուտան խոտավս, դամար տողն էր, ու իմը դա տրպովիս բրալի է, ռումամ կարտոն բողուցխոյեցի սուլիդալի է, իկնեմ տրպի ալմա, կարտախոցակոյալ Իգնեմ տրպիալմա, ճավ-ճավածը սեսրոլ ատխույա, աս սիղարում ակրամ աչաբ ես խելի սամիցայ, իգնեմ իմ ասաց սիղարուլի կույա սախելա դրամա չեշալա, դիս արձիվի մոչխուբարից է, արա, կարտոլ տեկս դա արարի սեգրեյոլի, դիտում կոլելո բաչոշի, դիտիսակ միզդացղեպա, սարկվանց գավաղեպ սամ ուրեղուլ գալակտիոնի, դակվապենինձ է շուրդուլի ույդը դա են արձխեպա, դու պիքրով սույնմ է, դադում դես ենա, վերմո էստրեպիտ առադա վերա, մե պերեկլ է խոմար գոնի վար Սաշիած կտեպա, գրիալաս, միծիանատ, չիրգույանատ, խիանատ, սակարտոլով ավից խոյանա պրիանատ, ռածնելի ար ուստավելով, մետ է խոտատիղ միսուելով, մոտի ոտը դա պիքրով դե է սարարի սակարտոլով, նակուց Браво! Там, что-то, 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 там